Ֆրանսիական պարբերականը հրապարակել է մի շարք ֆրանսիացի հայտնի գործիչների բացնամակը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, որում նրանք նախագահին հորդորել են ֆրանսիական զորքեր ուղարկել Հայաստան։ Առանձնապես շնորհակալություն ենք հայտնում այս պետությանը պաշտպանական ռազմական օգնություն ցուցաբերելու ձեր նախաձեռնության համար, որոշակի զինատեսակներ մատակարարելու, ինչպես նաև մեր լավագույն դպրոցներում հայ զինվորներին վերապատրաստում ստանալու հնարավորություն ընձեռելով։ Բայց ցավոք վախենանք, այդ ջանքերը բավարար չեն լինի Ալիևի ռեժիմին ստիպելու, հրաժարվելու իր զավթողական և հանցավոր նախագծերից։ Ունենալով իրական ռազմական գերազանցություն, որը ձեռք է բերվել հատկապես գազի և նավթի եկամուտների և թուրքական պետության աջակցության շնորհիվ, Ադրբեջանն ավելի քան երբևէ կայթակղված է ռազմական լարվածության հնարավորությամբ, ասված է Մակրոնին ուղված գործիչների նամակում։ Նամակի հեղինակներն ընդգծել են, որ լիակատար ոչնչացման վտանգի սահմանակցող 1915 թվականի ցեղասպանությունից 100 տարի անց Հայաստանի համար վտանգավոր իրավիճակ է ստեղծվում։ Այս մեծ հավանականությունը, եթե իրականանա, ոչ միայն բացարձակ աղետ կլինի Հայաստանի մեր եղբայրների իր պատմությամբ և իր արժեքներով մեզ այդքան մոտ երկրի համար, այլև սարսափելի ձախողում կլինի մարդկության և հետևաբար Ֆրանսիայի, Եվրոպայի և բոլոր տերությունների համար, որոնք ձգտում են հարգել միջազգային իրավունքը և արդարությամբ հաղթել ուժին, շեշտել են նամակի հեղինակները։ Պարոն Հանրապետության նախագահ, եթե իրավիճակը բավական լուրջ է թվում ձեր ուշադրությունը լարելու համար, միշտ հույս կա, քանի դեռ վատթարագույնը չի կատարվել։ Ուստի մենք կարծում ենք, որ դեռ ժամանակը կանխելու վտանգը այս ճակատում Հայաստանի հետ միասին էլ ավելի ուժեղ մոբիլիզացիայի օրինակ ծառայելով։ Ահա թե ինչու այս տողերով կոչ են կանոն ֆրանսիական զինված ուժեր ուղարկել այս եղբայրական երկիր՝ խաղաղ զորախումբ, որի արդյունավետ ներկայությունը նպատակաուղված կլինի զսպելու նրանց, ովքեր մտածում են Հայաստանի վրա հարձակվելու մասին, Մակրոնին գրել են ֆրանսիացի գործիչները։